Ապրիլ ամսին, այս թվականի ապրիլ ամսին հրավերք ստացանք Սփյուռքի նախարարությունից մեկնել Հայաստան, իմ Հայաստան նախագիծներ, կոչվում էր իմ Հայաստան նախագիծը, բայց Թավշյա հեղափոխության պատճառով այս պրոգրամները cancel արեցին, հերկեցին, եղավ մեկ ծրագիր, որը կոչվեց իմ տուն, բայց մենք, քանի որ արդեն ունեինք մեր առած տոմսերը, ստիպված եղանք մեր ուժերով կազմակերպել համերգներ և cancel չանել, որովհետև ունեինք առած տոմսեր. 23 երեխա մեկնեց Հայաստան, որոնց մեջ էր նաև շախմատի թիմը. Մենք մեր Բրուքլինի հայկական դպրոցում ունենք շախմատի թիմ, Արոնյանի անվան շախմատի թիմ, ունենք նկարչական ակումբ, բասկետբոլի ակումբ, աստղիկներ երգչախումբը, մի խոսքով, ունեցանք ամսի 25-ին, հուլիսի 25-ին շախմատիստները հանդիպեցին Հայաստանի, Երևանյան շախմատիստերին, Սավեն Անդրեասյանի շախմատի դպրոցում, որտեղ ունեցան ընկերական խաղ, ստացան դիպլոմներ. Հիմա պատմեմ երկու խոսք մեր աստղիկների մասին, ուրեմն 26-ին ունեցանք համերգ կազմակերպված, քանի որ Սփյուռքի նախարարությունը հասկացավ, որ մենք տոմսեր արդեն գնել ենք ու արդեն են տեղենք, մի փոքր համերգ կազմակերպեցի երգչախմբային ընկերությունում, կային ուրիշ խմբեր Էստոնիայից, Էջմիածնից և այլն, և մենք ելույթ ունեցանք շատ բարձր մակարդակով, հանդիսատեսը շատ ջերմ ընդունեց մեզ, ծափահարությունները ոտքի վրա էին, երկերի արանքներում, երբ որ զգում էին ուրախություն, էլի ծափերով մեզ ծափեր էին ուղեկցում։ Երկրորդ համերգը տեղի ունեցավ Գյումրիի Շիրազի անվան տուն թանգարանը կազմակերպեց հենց Բաքում, Գյումրիի հանդիսատեսը իհարկե դա ուրիշ հանդիսատեսա, ինչպես գիտեք Գյումրին կենտրոնն ա մեր մշակութային, այնտեղ մի ուրիշ տեսակի ընդունելություններ, մեզ Գյումրիի քաղաքապետի տեղակալը ընդունեց քաղաքապետարանում, հյուրընկալեցին քաղաքապետարանում, երրորդ համերգը եղավ Տավուշի մարզում, Տավուշի մարզը ինչպես գիտեք սահմանամերձ գոտի է, այնտեղ Սահակյան եղբայրները, Արտյոմ և Տիգրան Սահակյանները, Հայկ Ղուկասյանը, Ղուկասյան եղբայրները, Հայկ Ղուկասյան և Հովանես Ղուկասյանը և Վարդանած ասպետների ուժերով սարքվածա մի community center, որը շուրջը հավաքել է 7 գյուղի ժողովուրդ, շատ գեղեցիկ բեմ ունեին, բասեին, ֆուտբոլի դաշտ, բասկետբոլի դաշտ, շատ գեղեցիկ հուշարձան խաչքար էր դրված վրամփորագրած Վարդանած ասպետներ, Սահակյան եղբայրներ, համերգ ունեցանք այնտեղ, այդ ժողովուրդը, որ ապրում է, չգիտեմ, կարելի ասել ոչ լավ սոցիալական պայմաններում, թե ոնց էին մեզ ընդունում, ծափահարությունները, այդ ոգևորությունը չէին թողում բեմից իջնել։ Վերջը հուլիս 29-ին մենք Սուրբ Երրորդություն եկեղեցում երգեցինք ամբողջովին պատարագը Եկբալյանի, այսքանը, ուզում ասել, որ քանի որ տենց ստացվեց, որ Թավշյա հեղափոխությունը տեղի ունեցավ, մի քիչ մենք վնաս կրեցինք նյութական, որովհետև հյուրանոցային ծախսերը, ավտոբուսի ծախսերը, ուտելու ծախսերը, այդ ամեն ինչը արդեն կազմակերպվեց մեր Բրուքլինի հայ համայնքի նախագահ Տիգրան Սահակյանի կողմից, որը մեծ ներդրում արեց, մենք որոշ մասը երեխաների մնում էին Մարիոթ հոթելում հրապարակի վրա, ունեցանք շատ գեղեցիկ էքսկուրսիաներ, հաճախեցինք պարլամենտը, էքսկուրսիա ունեցանք պարլամենտում, տեսանք ինչպես են աշխատում։ Մարիա հայտնի է, որ լավ ժամանակ ունեցած է և իսկապես գնահատելի աշխատանքը երիտասարդ ուժերուն հետ, որոնք երկար դարիներ պիտի իշեն
այս փորձառությունը շուտով Բրուքլինի հայությունը կամ այդ շրջանի մեջ հայության թիվը ինչ է Մենք դպրոցում ունենք մոտ 100 աշակերտ Ընդանիքներու ժողովրդի Հայաստանի Բաքուից եկած Ղարաբաղից եկած Ոչ միայն Ռուսաստանից, Ուզբեկիստանից, այո, բայց թիվը քանի է ընդհանուր կարծիքով։ Ընդհանուր մի քանի հազար։ Ես կարծում եմ մոտ 2000-ի կլինի։ Okay, շատ լավ։ Եվ ինձ ասե այդ քովի անուշիկ աղջիկը Վիկտորիան եւ ինչպես գուզեի հարցնել Վիկտորիային եւ մայքրոֆոնը տուն։ Ինձ պատասխանե, ինչպես է փորձառությունը սիրեցիր հայրենիքը։ Այո, ճարինչ սիրեցիր, ինչ ավելի ձեզ հետ եկա։ Որ հումիս հետ գնացինք բաները տեսանք ու սովորեցինք Բրավո Եվ գսիրես ցուն երկել աստղիկներու երջախումբի մեջ Հա Սիրում ես Արտյոնը Արտյոն մոդեցիր մի քիչ մայքրոֆոնին ցուն ասա թե ինչպես էր հայրենիքը Հայրենիքը ոնց որ կար ու Ինձ դուր եկա, որտեղ մենք գնացինք բոլորս իրար հետ տարբեր տեղեր, որտեղ մեր խմբից հաստատ մեծ մասը երևի չի եղել, ես էլ չեմ եղել։ Եղանք, տեսանք, զվարճացանք, երգեցինք, պարեցինք։ Բրավո։ Ուտենց։ Շնորհակալություն, դահայտնեք դուք դին Սահագյանին։ Ոչ մենք։ Այո։ Այո, բրավո։ Անի, you are much older, more mature. Just give us an idea of what's happening. How was the reaction, the response, Annie? Martik shot aveli barehampurein comparing antastarvan antastariele yegel u estari martik aveli barehampurein aveli urakhein shot touristner kain Hayastanum khakh shot likner martik anta dursein galis irar het khakhum շրջելու մեր թուրերը շատ լավ անցավ տպավորությունները շատ բարձր էին ու շատ շնորհակալ ենք որ այդ ամեն ինչը կարողացանք մենք անել բոլորս միասին Ջուն քանի դարի եղավ որ ամերիկայի մեջ հաստատված ես 4 տարի եմ ամերիկայում եւ եթե քեզի մեգա հարց դա թե ուր գնախ ընդրես ապրել ամերիկա թե հայաստան ինչ կասես Շատ բարդ կլինի, բայց ես կնախընտրեմ ամերիկան։ Okay։ Բայց չնայած նաև որ Հայաստանում կուզեի իմ կյանքի մի մասը անցկացնել Հայաստանում անպայման։ Շատ լավ պատասխան է։ Շատ լավ պատասխան է, ուրախ եմ։ Միլենան մոտ դստացի Միլենա, today you helped us read the announcements, committee announcements. Thank you very much. You just are about to get ready to start your first year in college. May you have a very good semester and year and years ahead. What are you going to major in? Should I speak English? Yeah. I'm going to major in speech therapy. Excellent. And you went to Armenia. This is not the first time. Tell us a few more words about how the experience was. I came to America 10 years ago, and my experience going to Armenia was always the same. That's my motherland. I love it more than everything. I wanted to go to Armenia for college and study there because I really, really love Armenia. I see the happiness in people and it's just I feel love when I go there. I love America as well, I'm not complaining. I love living here, I have my family, everybody is here. But when I go to Armenia, I feel that special type of connection because I was born and raised there till I was 9 years old. And coming to America, I was also raised here because 9 is not that old age. But I really love Armenia. I would go back every year until someday in my life I will go back forever. You should come every Sunday and say the same things every single Sunday. We'd love you to say that every single Sunday. Milena, you are very, very mature, very intelligent. And I know one of the things you did on the tour was to recite Shiraz's dedicated to a mother. Maybe you could dedicate this to you, Mom, Maria Sahagyan. Can you read it for us? For sure. Մորս սրտի հետ աշխարհն եմ չափել, էլի մեծ էր նա, մեծ էր ու անգին, արև աչքի հետ լույսն է նա թափել, լուսնյակ դառնալով որդո ծորոցքին, և հիմա քիչ է, թե աչքերս տամ, թե սիրտս հանեմ ու տամ մայրիկիս,
Ախ մայր երկելիս ինչպես կշտանամ, մայրս պատկերն է, մայր հայրենիքիս. Ինչիս ենք հուզիչ են Մարիա խոսմը, պագման խոսմը, որդե պետք է պագենք ասատ է ինչպես կսկասաչ լսելու այս կեղեցիկ պանաստեղը նվիրված ի խորոց սրդեք ու կար այս խոսկերը վստահեն Մարիա։ Իհարկե Հայաստանը մնում է Հայաստան, բայց հավատացեք Բրուկլինում 14 թվից ի վեր, ինչ մեր չերմանը դարձավ Տիգրան Սահակյանը, դուք կարող եք տեսնել փոքրիկ Հայաստան Ամերիկայի մեջ, եկեք մեր դպրոց հյուր, հյուրընկալեք, կտեսնեք մեր տակ մտնոլորդը, հայաստանյան ժողովուրդը։